կորոնավիրուսի դեմ կառավարության պայքարը քայլել։ Անկեղծ ասեմ, ասեք, շատ վատ։ Եթե ասենք, այսօր բոլորս էլ գիտենք, կորոնավիրուսը արդեն 1 ամիս է ամբողջ աշխարհում է տարածվում է, ընդլայնվում է, բոլոր երկրներում գնում է, 1 ամիս առաջ պետք է հանրություն լինել հիվանդանոցներին, սեփականատերին եւ ապտիկաներին, որ անպայման ապահովեն իրենց, ասենք, թե անհրաժեշտ բուժման, չգիտեմ, գրիպի վիրուսի դեմ եւ մասկաների հարցը։ Այսօր եկել է մի ամիս հետո չոքել է մեր դուրը եւ նայում ես մասկաներ չկա, գնում ես դեղորյակ չկա, չէ՞, ապտիկայի տերը, սեփականը դե հիվանդանոցը դա պարտավոր է։ 1 ամիս առաջ պետք է հանրացուցանալ պարտադիր։ Որնա որտեղից ուզում է բերեր ապահովել։ Ինչի մասնա։ Հիմա դու անձամբ որոշել եք մասկա առնեք, չեք գտել դեղատներում։ Ուրեմն ծառուկյանը դրա կարիքը չունի։ Կորոնավիրուսը չէ։ Ես ասեմ, բարի մարդկանց, այդ հիվանդությունները չի կապվում։ Ու ամենակարևորը մի բան էլ ասեմ, որ իրոք ասեն, գիտես, իսկ մարդիկ եթե լսում են, մարդիկ լավ առաջարկներ են անում, բարի պետք է լինեն դա կատարելու, ոչ թե արդարանալու, արդարանում են միայն թույլ մարդիկ։ Ես ասեմ, այսօր եթե գիտենք, Պարսկաստանից եկել են այո մեր հայրենակիցները 30 հոգի, իհարկե իրենց հայրենիքն է, պետք է ընդունվի պարտադիր, բոլոր մեր հայրենակիցների համար իրենց հայրենիքը ազատ է, բայց այսօր դուք էլ գիտեք, չէ՞, որ կորոնավիրուսի կարանտին 2 ամիս, դա 2 շաբաթ է, ուրեմն պարտադիր մարդիկ եկան 2 շաբաթ կարելի իրենց առանձնացնել, լրիվ դիագնոզը վերցնել, թե չէ դու պատկերացա, մայրն է, հայրն է եկել, գնում է տունը, երեխա կա, ծնող կա, հետ կա, մեր կա, քուր կա, բայց ոնց կարելի, այտենց ասենք, դա էլ օտտեսություն չի, որ չհասկանան, ձեր ցավը տանեմ, դա հազարակ բան է, որ պետք է լիարժեք այդ անհրաժեշտ բժշկական մեթոդները, տերմիններն օգտագործեն։ Մենակ ինչ ասած ուզում են արդարան, անպայման ուզում են արդար, այդ չի կարելի, ուժեղ մարդը պետք է լիճ լուրջ ճիշտ բանը ընդունի եւ դա կատարի, ուրիշ